Մի դատավոր կար, որ ոչ Աստծուց էր վախենում և ոչ էլ մարդկանցից էր ամաչում։ Մի այրի ամեն անգամ գալիս էր այս դատավորի մոտ և ասում. Իմ ոսոխի դեմ իմ դատը տես։ Դատավորն անընդհատ հետաձգում էր։ Մի անգամ էլ ինքն իրեն ասաց. «Թեև Աստծուց չեմ վախենում և մարդկանցից չեմ ամաչում, բայց այրի կինն ինձ հոգնեցնում է. Նրա դատը տեսնեմ, էլ ինձ չանհանգստացնի»։ Այրի կնոջ և դատավորի մասին այս առակով Քրիստոս հավաստիացնում է բոլորին, որ եթե անարդար դատավորն այրու դատը տեսավ, ապա Աստված առավել ևս կկատարի բոլոր նրանց խնդրանքները, ովքեր հետևողական ու անսասան են իրենց հավատի մեջ։ Մարդիկ տարբեր խնդրանքներ բարձրացնում են առ Աստված և շատ հաճախ, երբ որ մեր խնդրանքները անպատասխան են մնում, արդյունքում մենք դադարում ենք աղոթելուց, մտածելով, որ Աստված մեզ չի լսում։ Աղոթքը մոգական բարերի մի արտահայտություն չէ, որ մենք խնդրեցինք, դիմեցինք, ուրեմն նույն պահին Աստված պիտի պատասխանի մեր խնդրանքին կամ նույն վարկյանին պիտի մեր կյանքը փոխվի։ Աղոթքը հնարավորություն է և ճանապարհ ուղեցույց է յուրաքանչյուրիս։ Այնինչ, որ մենք խնդրում ենք Աստծուց, մենք ինքներս դրան պիտի հասնենք։ Աստծո սիրով, Աստծո ողորմածությամբ։ Կոկասի ավետարանում զետեղված այս առակի անունն է ստացել մեծ պահքի կիրակիներից 5-րդը՝ դատավորի կիրակին։ Սուրբ և անմահ պատարագի ժամանակ հոգևորականներն այս առակն են մեկնում, որպիսի հավատացյալներին հասանելի դարձնեն օրվա խորհուրդը։ Առակի կարևորագույն պատգամը հավատով ու վստահությամբ աղոթքն է։ Աստվածաշնչյան հերոսներն իրենց օրինակով են գալիս ապացուցելու, որ աղոթքը կարող է փոխել մարդու կյանքը։ Չկա այնպիսի աղոթք, որ Աստված չլսի, ասում է Տեր Եսային։ Հատկապես Պողոս Առաքյալի օրինակը մենք ունենք մեր աչքի առաջ, ով իր հավատքի և հավատքից արտահայտված աղոթքի շնորհիվ տեսավ Քրիստոսին, տեսավ այն հայտնի տեսիլքը, որը որ փոխեց իր ամբողջ կյանքը, և դարձավ Քրիստոսի առաքյալ հետևորդ, որովհետև աղոթքը ենթադրում է նախանձախնդրություն, հավատքի մեջ ամրություն, հավատքի մեջ անկեղծ լինելու հանգամանքն է շեշտադրվում։ Հետևաբար այս իմաստով մեզ համար շատ կարևոր է, որ մենք արժևորենք աղոթքը հենց այս տեսանկյունից։ Այրի կնոջ և դատավորի մասին առակում տրվում է նաև Տիրոջ երկրորդ գալստյան գաղափարը։ Առակը պատմելուց հետո Քրիստոս ասում է. «Իսկ երբ մարդու որդին գա, արդյոք երկրի վրա հավատքը գտնի»։ Մեր ողջ կյանքը Քրիստոսի երկրորդ գալստյան պատրաստություն է, և այն ամենևին ավերածությունների ու արհավիրքների ժամանակահատված չի լինելու, հավատացնում է Տեր Եսային։ Քրիստոսի երկրորդ գալուստը կարող է ամեն վարկյան մեր կյանքում իրական դառնալ հոգևոր իմաստով։ Այսինքն, երբ որ մենք քայլում ենք դեպի Աստված, երբ որ մենք աղոթում ենք, երբ որ մենք գալիս ենք եկեղեցի, ամեն անգամ հանդիպում ենք Քրիստոսի հետ։ Եվ ամեն անգամ Քրիստոսի հետ հանդիպումը մեզ համար ևս մեկ դատաստանի հնարավորություն է։ Իսկ դատաստանը ոչ թե պատժելու նպատակ ունի, այլ մեզ ուղղելու և մեր ճանապարհին մեզ հաստատում պահելու։ Սիրանուշ Հայրապետյան, Հարություն Դոլանյան, Եկեղեցական կյանք։